Շնորհակալություն, նախ ասեմ, երբ որ տեղանման գործընթացը սկսվեց եւ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության առաջապահության նախարարությունը այսպես ոլորտային մասնակիցների համար հայտեր ընդունելու հրավեր ներկայացրեց, այս մասով էլ պետք է ասեմ, որ բավականին ակտիվ մասնակցություն եղավ եւ մի շարք ռեպորտաժներ կան, որ արդեն անցել են աշխատանքի. 5350 անձ եւ 650 անձ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների կողմից աջակցություն ստանալուց հետո անցել են աշխատանքի, բայց ավելի այսպես դուք ասում եք, ինչ խնդիրներ կան, լսեք, մի կողմից շուկայի պահանջարկը, մյուս կողմից առկա հմտությունները, մասնագիտությունները, սրանք հաճախ չեն համընկնում իրար, եւ սա նաեւ Հայաստանի Հանրապետության մի քաղաքացիների համար էլ է խնդիր, եւ մենք այս ուղղությամբ ռազմավարություն ենք մշակում, որպեսզի կարողանանք այս կառուցվածքային տարբերության խնդիրը լուծել. Օրինակ, տեսեք, մենք մեր երկրում այժմ ունենք 19-ից 30 տարեկան չաշխատող, երբեք չաշխատող եւ չսովորող, այսինքն փորձ չունի, գիտելիք կրթություն չունի, շուրջ 150,000 քաղաքացի, սա բավականին մեծ թիվ է, եւ այս թվի խնդիրը լուծելու համար ըստ էության մենք հիմա ռազմավարություն ենք մշակում, եւ այս ռազմավարությունից բխող միջոցառումներով փորձել ենք խնդիրը լուծել, եւ այդ խնդիրը միայն աշխատանքի եւ սոցիալական հաշվի նախարարության տիրույթում չէ, դա կրթության, գիտության, մշակույթի, էկոնոմիկայի տարածքային զարգացման նաեւ խնդիր է, եւ այս միջգերատեսչական մոտեցմամբ հնարավոր այս ուրեմն խնդիրը իրականում լուծել։ Ես ամենակարևոր բանը, որ մենք միշտ նաև հումանիտար կենտրոնի այդ բրիֆինգների ժամանակ կոչով ենք դիմել մեր հայրենակիցներին անընդհատ, որ ուրեմն դիմեք միասնական սոցիալական ծառայության կենտրոններ, ստացեք խորհրդատվություն, որովհետև մենք օրինակ Միջինում 400-ից 500 գործատուի կողմից ստանում ենք դիմում միասնական սոցիալական ծառայության կենտրոն, որ առկա են օրինակ SSS հաստիկները ազատ, այս կամ այն հմտությունով, կարողություններով եւ այլն, եւ մենք պետք է կարողանանք կոմունիկացնել, իսկ կոմունիկացնելու համար շատ կարեւոր է, որպեսզի մարդը գնա եւ իր պահանջը ներկայացնի այնտեղ։ Ես ասեմ, որ արդեն հազարավոր մարդիկ են գնացել եւ կոմունիկացվել, խորհրդատվություն ստացել, բայց դա շարունակական գործընթաց է։ Ես հորդորում եմ մեր հայրենակիցներին անընդհատ կապ պահել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների հետ, որպեսզի անցնեն ուրեմն աշխատանքի։ Ինչ վերաբերում է, նախ ասեմ, շուտով մենք զբաղվածության ուրեմն ծրագրի մասին կխոսենք, առաջիկա կառավարության նիստին հուսով եմ առիթ կունենանք այդ մասին խոսելու, սա նույնպես էական ու կօգնի մեր հայրենակիցներին, որպեսզի գտնեն աշխատանք, եւ այստեղ տարբեր կոմպոնենտներ են լինելու, օրինակ բաղադրիչներից մեկը կարող է լինել աշխատանքային փորձի ձեռքբերման խրախուսում եւ աջակցությունը պետության կողմից, որոշակի վերապատրաստումների մասնակցելը, գործատուներին որոշակի օրեր խթանելը, որպեսզի Լեռնային Ղարաբաղից բնի տեղավորած մեր հայրենակիցներին ընդունեն աշխատանքի։ Տեսեք, պետական համակարգում աշխատողների մասին պետք է մենք ասենք, ցանկացած տեսակի ծառայություն եւ ցանկացած տեսակի հարաբերություններ պետք է բխեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Հանրային ծառայության մասին օրենքին բավարարելու դեպքում կարող են նաև անցնել պետական ծառայության, և մենք ասել ենք, որ կարող եք դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալ և անցնել տարբեր, այսինքն պետք է այնպես անել, որպեսզի օրենսդրությունը համապատասխանի այսպես նրանց կարիքներին կամ հակառակը։ Մյուս կարևոր բանը, մենք փորձագետների միջոցով ենք հնարավորություն, փորձագետի հաստիկի միջոցով, բայց դրանք անսահմանափակ չեն, այսինքն դրանք խիստ սահմանափակ են եւ պետք է գնալ այս ճանապարհով։ Իսկ ներողություն ունեք տվյալ, թե 6000 հիմնականում որ մոդուլներ են համալրել աշխատանքի բաժնում։ Եթե անգամ մոտս լիներ այդ տվյալները, ինքը անգամ բազմազանա, որ դժվար կլիներ 6000-ի մասին ինչ-որ, ապա տարբեր չեմ կարող ասել։
Դե նոր դրա այդ հարցի պատասխանն էի տալիս։